երկու տասնամյակի ընթացքում Հայաստանի անկախ կյանքը ցույց տվեց, որ մենք վերջապես պետք է գիտակցենք, շրջապատված ենք երկրներով, որոնց այդ փոխհարաբերությունները կարգավորելու հոգսը այլևս չի պատկանում Մոսկվային կամ այդպիսին ընկալվող մյուս համաշխարհային կենտրոններին։ Մեր հարևանների պատմությունը մշակույթ ուսումնասիրելու, հետևաբար նրանց ավելի լավ ճանաչելու և տարածաշրջանի մարտահրավերներին հաջող դիմագրավելու նպատակով ԵՊՀ պատմության ֆակուլտետի հարակից երկրների անվանունից ստեղծվեց Կովկասագիտության բաժինը։ Կովկասագիտության բաժնի ստեղծումը ես կարծում եմ, որ մի փոքր դեր ուշացած էր, որտեղ դեռևս մոտ 10-15 տարի առաջ արդեն այդ մտահղացումը կար և վաղուց էինք ամբիոնում մտմտում այդ կապակցությամբ Կովկասագիտության բաժին ստեղծելու առումով։ Ժամանակները պարզապես այնպիսին էին, որ հնարավորությունները ավելի փոքր շատ է սուղ էին։ Կովկասագիտության բաժնի ծնունդը ճիշտ ժամանակին էր, և ես զարմանքով փորձում էի 90-ականների թվականների սկզբից ի վեր, ինչպես նաև իմ գործընկերները, հետաքրքրասիրություն առաջ բերել կովկասագիտական խնդիրների նկատմամբ։ Պատրաստ չէին ոչ պետական կառույցները և ոչ էլ հասարակությունը։ 2011 թվականին բացվեց Կովկասագիտության բաժնի մագիստրատուրայի ծրագիրը, ուսուցումը, և այդ տարի մենք արդեն ունեինք շուրջ 10 ուսանողներ։ Այս տարի Կովկասագիտության բաժինը համալրվեց արդեն բակալավրի ուսանողներով, 75 ուսանողներ դարձան պատմության ֆակուլտետի Կովկասագիտության բաժնի ուսանողներ և արդեն սովորում են պատմության ֆակուլտետում։ Թերահավատորեն էի մոտենում ուրեմն Կովկասագիտության բաժնում սովորելու հեռանկարին, սակայն հետագայում, երբ որ արդեն սկսվեցին դասերը և մի քանի դաս հետո արդեն հասկացա, որ ճիշտ ընտրություն եմ կատարել, ընտրելով հենց Կովկասագիտի մասնագիտություն։ Կովկասագիտության նորաստեղծ բաժինը սկզբից եւ այդ կաներ լուրջ խնդիրների առջև։ Պարզվեց, որ Հայաստանում դժվար է գտնել ադրբեջաներենի եւ վրացերենի մասնագետներ։ Այս երկրներից Հայաստան եկածները միայն կենցաղային մակարդակով են տիրապետում լեզվին։ Այնուամենայնիվ, այս խնդիրի վերջը լուծում ստացավ։ Եթե մայրենի լեզվին մակարդակով տիրապետող մենք մասնագետներ չունենք, հայաստանյան միջավայրում լայնորեն տարածվեցին ստերեոտիպներ, որոնց հիմքում երևի թե թյուր պատկերացումներն էին։ Արդյունքը եղավ այն, որ մենք մեր հարևաններին չափազանց վատ ենք ճանաչում։ Համեմատությունները բավականաչափ ոչ նպաստավոր են մեզ համար։ Հարցն այն է, որ հետաքրքրասիրությունը մեր հարևան երկրներում, Հայաստանի նկատմամբ, միշտ շատ ավելի մեծ է եղել, թեև պատճառները տարբեր են։ Տբխիսի պետական համալսարանը զարկ է տվել հայագիտությանը իր կազմավորման օրվանից ի վեր, և գլխավորապես թելադրող եղել են գիտական հետաքրքրությունները։ Կովկասագիտության բաժնի հիմնադիրները համոզված են, որ բանի մաս մասնակետը կարող է մեծ դերակատարում ունենալ հարևանների, հատկապես Հայաստանի և Վրաստանի միջև երբեմն իհայտ եկող տարաձայնությունների հարթման գործում։ Հարցն այն է, որ Հայաստանը և Վրաստանը չունեն այնպիսի հարցեր, որոնք իրենց լուծումը չգտնեն։ Կան խնդիրներ, և այդ խնդիրները բազմաթիվ են։ Դրանք առանցին դեպքերում լրջագույն բարդություններ են առաջ բերելու։ Սակայն երբ որ հարցերը առաջանում են, լուծման ուղիները փնտրելիս առավելապես օգտակար կարող են լինել մասնագետները և առանցին դեպքերում նեղ մասնագետները։